Դեր շատ անուններ ունի Աստվածաշնչի մեջ Տեր Հիսուսի մասին է խոսքը, գիտեք Տերը։ Նա անուններից մեկն էլ Իսրայել է։ Որ Տերը կոչվում է Իսրայել։ Մենք գիտենք որոշ պատմություն Իսրայելի մասին, հետո սրանք անդրադառնամ։ Օրինակ մի պատմություն ձեզ հիշեցնեմ։ Ադամի ստեղծագործության ժամանակ գրված է, ասում է, Աստված հողի փոշուցը ստեղծեց Ադամին։ Եվ ասում է, նրա ռնգած մեջ կենդանի շունչ փչեց և նա կենդանի հոգի դարձավ։ Գիտեք, ինչպես է, շատերը, որ կարդում են, ասում է, ամեն ինչ ինձ հասկանալի է։ Այդպես բան չկա, որ կարդամ ու չհասկանամ։ Համանեք, որ այս մասը կարդացիք, ինչ է նշանակում սա։ Դե բնական է, հա, սովորական միտք ինչ է հասկանալու, մարդը Աստված ստեղծեց, հարցը սա չի, թե դա դժվար է, թե հեշտ էր, բայց հողից ստեղծեց մի ինչ-որ պատկեր, մի ինչ-որ, սենց ասած, կուկլա, հա, ասենք, տիկնիկ, և կենթանացրեց իր շուշ փչելով, և նա կենթանացավ, չէ, ամենաշատը սա պետք է բացատրենք, բայց հետաքրքիր է Պողոս Առաքյալը, որ ուշադրություն է դարձնում, իհարկե Սուրբ Հոգուց նրան հայտնություն է լինում, ասում է, երկու Ադամ կային, ասենք Աստված խոսեց երկու Ադամի մասին, առաջ մեկ է, հետո երկրորդը պետք է հայտնվեր, դրա համար ասում է, առաջին Կորինթացի 15-րդ գլխի 45-ից եմ կարդում, ասում է, և այսպես գրված է, առաջին Ադամը, մարդ Ադամը, կենդանի շունչ եղավ, վերջին Ադամը կենդանի հոգի։ Եվ հետագայում բացատրում է, որ երկրորդ Ադամը Հիսուսն էր, բայց տվյալ պայնով է պատկերացնում կարդա, որ երկրորդ Ադամը Հիսուսը կլինի։ Ասենք հետաքրքիր է տիրոջ գործերը շատ օրինակներ, ասենք Հիսուսի օրինակն էին, ասենք Հիսուսին էին ցույց տալիս, Հիսուս Քրիստոսին, անգամ հին ուխտի ժամանակ, երբ որ կատարվում էին զոհաբերություններ, նրանք նորից Հիսուսի խորհուրդն էին, հենց հաճախակի ասվում է, որ Մովսեսին Աստված ասեց, այն օրինակի պես արա, որ Սարում տեսար, այսին 40 օր Աստված խոսեց Մովսեսի հետ Սարի վրա, և նրան բաներ ցույց տվեց, և ասեց, գնա այս օրինակի նման, պատրաստիր սրբավայրը, սրբատեղը, զոհերը և մնացած ամեն ինչերը, բայց ով կհասկանար, որ դա Հիսուսի օրինակն է, և որ արդեն գործը ավարտվում է, նոր ես հասկանում, որ Աստված ինչ էր ուզում ասել, և ահա սա էր ասում, նմանապես Իսրայել, ես որ երկար մի քանի շատ հերթերից է, ասենք այս պատմությունը կազված, չեմ ուզում արամասը կարդալ, բայց հիշեցնեմ, որ Աբրահամին երկու թոր ծնվեցին, ասենք Իսահակին երկու որդիներ ծնվեցին, երկվորյակ, ասենք նույն օրը ծնվեցին, երկու որդի զույգ ունեցավ Իսահակի կինը, և քանի որ Եսավը ավելի շուտ ծնվեց, նույն օրը, նույն ռոպեների տարբերությամբ գուցե չեմ անվարկյաններ, բայց կոչվեց Անդրանիկ որդի, այդ քանի ռոպեի համար անվանվեց Անդրանիկ որդի, իսկ Հակոբը փոքր որդի, սակայն Աստված արդեն խոսել էր, որ իր ուխտը փոքրի հետ է կապելու, թեև Իսակը ուշադիր չեղավ այդ խոսքին, և հետաքրքիր է, որ երբ որ մեծացան, ասում է,
Եսավը որսորդ դարձավ, դաշտի մարդ էր, իսկ Հակոբը տնական տղա էր, այսպես ասած, այդ ժամանակ իրենց ապրելա տեղը վրաններն էր, ասում է, վրանի մարդ եղավ, այսինքն տան տղա եղավ. Եվ հաճախակի Եսավը որսորդության, ասենք այդ որսորդությամբ ձեռք բերած միսը բերում էր, եփում էր հոր համար, մոր համար, իհարկե Հակոբի համար, և նրանք օգտվում էին. Սակայն ասում եմ, մի օր գնաց, նորից որսորդության ու ոչ մի բան չկարողացավ բերել. Այդ օրը Հակոբը ապուր էր եփել. Նա սոված եկավ և հենց իր մոտեցումից, երևում է, որ նա անհոգ էր հոգևոր հարցերի նկատմամբ, Աստծո հետ կապված հարցերի նկատմամբ, եկավ ասեց, այդ ապուրիցը տուր ինձ, իսկ Հակոբը չտվեց, ուզում եմ կարդալ, իհարկե սա գրված ծնդոս 25-29-ից, ասում է Հակոբը ապուր էր եփել, Եսավ դաշտից եկավ, սոված էր և ասում է մարում էր, այսինքն որ հայկական դարձվածքով ասած ուշքս գնում էր, որ ասում է սովից ուշքը գնում էր, այսինքն ասում է մարում էր. Եսավը Հակոբին ասեց, շնորհք արա այդ շիկաթանից դուր, որ ուտեմ, քանզի մարում եմ, ասում ուշքս գնում է. Նրա համար նա անունը Եդոմ կոչվեց. Եվ ասում է Հակոբ ասեց, ծախի ինձ այսօր քո անդրանիկությանդ իրավունքը. Նա գիտեր, որ Աստված խոստացել է Աբրահամի ժամանակ և Իսահակի հետ անձամբ խոսել է, հոգևոր ժառանգություն գոյություն ունի. Աստված խոստում ունի ապագայի համար. Եվ ինքը ուզում է այդ խոստումները ժառանգել, բայց Եսավի պատասխանը լսենք, ասում է, հա, մեռնելու եմ մոտենում, այսինքն արդեն հայայամ կմեռնեմ սովից էլի, և անդրանիկությունը ինձ ինչ օգուտ, ուշացում դարձում, որ երևում է նա հոգևոր միտք չունի, հոգևոր օրհնությունները, Աստծո խոստումները նաև ետ մահու են գործում, միայն երկրավոր ժամանակի համար չի, հավիտենություն է, իսկ այս մարդ այդ միտքը չուներ, ասում է, որ մեռնեմ, էլ մեռնեմ, ինչի՞ս է պետք էլ այդ օրհնությունը անդրանիկության։ Հակոբը ասեց, այսօր ինձ երդում արա, նա երդում արեց նրան ու իր անդրանության իրավունքը ծախեց Հակոբին։ Եվ այն ժամանակ Հակոբ հաց և ոսպից ապուր էր եփել, տվեց Եսավին և նա կերավ ու խմեց ելավ գնաց, և Եսավը իր անդրանիկությունը անարգեց, խոսք ասում է գրված է, և նա իր անդրանիկությունը անարգեց, հետաքրքիր է, չէ, տվյալ պահին մեծ բան կորցրեց, բայց ինձ հանգիստ հելավ գնաց, կարծես թե ոչինչ չկորցրեց, կերավ կշտացավ, բավարարվեց ու հանգիստ գնաց, չմտածես, որ կորուստ տվեց, և շարնակության մեջ չեմ ուզում բոլորը կարդալ, որտև երկար է պատմությունը, իհարկե Իսահակի սխալն էլ էր, որ նա ուշացուն չէ դարձել Աստծո խոսքին, թեև Աստծո խոսքի տերն է, նա ելավ Եսավին ասեց, գնա որսորդության, միս բեր, իմ սիրած, սենց ասաց ճաշը եփիր, ես ուտեմ ու մեռնելուց առաջ քեզ օրհնեմ, նա կուրացել էր, երկու աշկով կույր էր,
չեր տեսնում անգամ աստված իր իրեն նվիրված մարդկանց ասում է ոնց ասած ձեր բերանի խոսքը կատարվող պետք է լինի ձեր օրհնությունը օրհնություն է անեցքը անեցք բաղա մի ժամանակով էլ հիշում եք ում օրհնում էր օրհնում էր ում անիցում էր անիցում էր կամ ասում էր առաքյանը ինչ որ կապեք կապած կլինի ինչ որ արձակեք բերանով խոսքով կապված կլինի կամ արձակված կլինի ձեր խոսքով այսինքն աստված այսպիսի իրավունքներ տալիս է մարդուն եւ աբրահամին էր տվել նաեւ իսահակին իսահակը գիտեր արդեն որ իր բերանի խոսքը ուժ ունի զորություն ունի աստծո մոտ հաստատվում է աստված դա կատարում է դրա համար ասեց իր որդուն գնա եսավին ին մյուզաս ճաշ եպի որսի մսից եւ ես ուտեմ ու քեզ օրհնեմ կինը երբ որ լսեց Ռեբեկան լսեց եկավ Հակոբին ասեց հայրդ ուզում է անդրանկության օրհնություն տալ եսավին շուտ արա, քանի նա դաշտում է, շուտ արա, արի սենց արա։ Այդ մի ուլ բեր, մորթենք, ես իրա ուզած ճաշը եփեմ, հորդ ուզած ճաշը եփեմ, որտեղ ասում է Իսահակը սիրում էր Եսավին, իսկ Ռեբեկան Հակոբին։ Նա չէր ուզում, մանավանդ որ Եսավն էլ ամուսնացել էր կին էր բերել եւ այդ կինը շատ էր նեղում ասենց ասած իր կիսուրին ասում ես չեմ ուզում նրա հետ ապրեմ ոնց ասած որտեւ այդ աղջկա մանա երկրորդ կինը բերեց ասում է նրա կանանց ձեռից կրակն եմ ընկել բողոքում էր Իսահակին Ռեբեկան որ իմ հարսերս ինձ նեղում են տանջում են եւ նա ձգտում էր որ անդրանիկության օրհնությունը Հակոբը ստանա, բայց արդեն ստացել էր Հակոբը։ Սա մի ոնց ասած մարդկային ոնց ասած խառնվելու գործ էր։ Հակոբը վախենում էր, հավատում էր որ հոր խոսքը խոսք է, բայց որ հանկարծ հայրս զգա որ ես իրեն խափում եմ եւ ինձ անիծի ասեց Ռեբեկան, եթե անիծի այդ անեսք ինձ վրա, մայրը վերցեց իր վրա, գնա խափիր, համենայն դեպս հանդերձները դաշտի հագցրեց Հակոբին, որ հոտը գա, Եսավի հոտը գա Հակոբի վրայից, մազոտ էր այդ այծի կաշվից վերցեց ձեռքերին ու դոշին սենց ասաց կապեց, որ գիտեր շոշափի կտեսնի, որ սենց մաս չկա, կիմանա Հակոբին է, ամեն ինչ արեց մայրը, շատ էր ասում Հակոբը խափեց, բայց Հակոբի խափելը չէր այստեղ, մայրն էր խափում, թեև եթե այսքանը չանեին, աստված որոշել էր, որ փոքրով իր ուխտը հաստատի, արգելքը դներ, բայց մարդիկ չսպասեցին աստծո գործին, նոր չէր, որ անդրանիկությունը պետք է Հակոբը ստանար, արդեն ստացել էր, Եսավ արդեն ծախել էր, մեկը չէր հաջողվելու, որ Իսահակը նրան օրհնի, թե մարդիկ խառնվեցին, սուտ մութ խոսեցին, սակայն աստծո մոտ այդ սուտը չէր հիմքը, աստծո մոտ հիմքը իր խոսքը եւ երկրորդը, որ Եսավը չէր հետաքրքրվում նրանով, այսինքն աստծով եւ ոչ էլ աստծո ծրագրով, այլ իր երկրավոր կյանքներ անցկացնում, ուտի, խմի, հագնի, ֆռա, քեֆանի, սիրուն աղջիկ առնի, եւ այլ եւ այլ, հանդերձալ կյանքի հանդեպ, հավիտենական կյանքի հանդեպ, բոլորովին անտարբեր, թեև նա գիտեր այդ մասին, որտեղ աստված խոսել էր, թե Աբրահամի հետ, թե Իսահակի հետ այդ մասին եւ նրանք փոխանցել էին, որ գիտեր, եթե Հակոբը գիտեր, Եսավն էլ գիտեր։ Ուրեմն մարդկանց խորամանկությունից չէր, այսինքն Ռեբեկայի խորամանկությունից չէր, ոչ էլ Հակոբի հնազանդվելուց մորը,
որ օրհնությունը ժառանգ էր, այլ նա արդեն իրավունքով վերցրել էր։ Բայց Եսավը գնաց դաշտ, եկավ, արդեն այդ պատմությունը մանրամաս ես չեմ ներկայացնում, գնաց, որ հայրը նրան օրհնի, մեկ էլ հայրը զարմացավ, ոնց թե, ինչ կատարվեց, նոր դու չէիր, որ օրհնվեցի, ասես, չէ հայր, ես նոր եմ գալիս, արդեն ճաշը եփած, նորից երկրորդ անգամ կարծես ճաշ էր բերվում Իսահակին, և Իսահակը խոսեց այն մասին, որ անդրանության իրավունքը գնաց Հակոբին, ես նրան արդեն օրհնել եմ, Եսավը խնդրեց, որ լացեց, պաղատեց, որ ինձ էլ օրհնի, ասես, չէ, էլ չի լինի։ Երկրորդ օրհնություն չի լինելու։ Դա էլ գրված է իհարկե 27-րդ գլխում ծննդոց, եթե կուզեք կարող կարդալ։ Եվ Եսավը ասում է շատ լացես պաղատեց, և Հակոբանը թեև օրհնեց երկրավոր օրհնությունների համար, որ հարուստ լինի, զորավոր լինի, բայց հոգևոր ժառանգությունը, իշխանությունը մնացած այդ, որ Աստծուց տրված էր Անդրանիկի, անդրանիկության համար, Եսավը չստացավ։ Եվ ասում են նա լաց էլ, նա ասում են հայր, էլ ուրիշ օրհնություն չունես, նա ասես չէ։ Դրա մասին խոսում է Եբրայցիների գրքում, Պողոս առաքյալը ասելով խրատում է մեզ, Եբրայցիների 12-15-ից զգուշացնում է մեզ, ասում է, զգուշացեք, չլինի, որ մեկը Աստծո շնորհքից ետ մնա, չլինի, որ դառնության արմատ վեր կենա և ձեզ պղծի, 16-ում ասում է, չլինի, որ մեկը պոռնիկ լինի կամ անսուրբ Եսավի պես, որ կերակուրի համար, մի աման կերակուրի համար, իր անդրանիկությունը ծախեց, քանզի գիտենք, որ թեպետ հետո ուզեց օրհնություն ժառանգել, բայց մերժվեց, որտև ապաշխարության առիթ չգտավ հոր մոտ, թեպետև արդյունքով խնդրեց։ Բաներ կա, որ մարդը կորցնում է, էլ հնարավոր չի վերադարձնել։ Այդ օրը լացեց, այստեղ գիրքը, Սուրբ գիրքը չի ասում, Հակոբը խաբեց Եսավից տարավ, ասում են, նա մի աման ապրով արդեն ծախել էր, այդ խաբել, մափել, այդ ստիս բաներ էին, մարդկային գործոն էին, ոնց ասաց, որ մեղք էր, և Աստված դրան չէր նայում։ Սուրգիկ ասում է, այո, Եսավի անդրանիկությունը այն օրը ծախվեց, երբ որ նա մի աման ապուրով փոխեց այդ անդրանիկությունը, չնայեց, և նրա առարկա անվանում է անսուրբ, ինչ անգամ, ինչպես գրված է, պոռնկություն, հոգևոր պոռնկություն էլ գոյություն ունի։ Ինչու, որտև մարդը Աստծուն պետք է պատկանի, մարդը պետք է պատկանի Աստծուն, ինչպես կինը ամուսնուն, իհարկե Աստծո մարդու հարաբերություն ուրիշ է, բայց այդ իրավունքի կամ իշխանության պես, եթե և Սուրբ գիրքը ասում է, եթե մի կին ունի մարդ և ուրիշինը լինի, դա շնություն է կոչվում, պոռնկություն է կոչվում, նմանապես եթե մի մարդ Աստծուց բացի ուրիշ մի բան է երկրպագում, նրա արածը համարում է շնություն, պոռնկություն։ Եսավը աշխարհին էր տրված, աշխարհն էր սիրում, ոչ թե Աստծուն։ Եվ կորցրեց իր անդրանիկության իրավունքը, թեև լացեց, բայց չգտավ։ Շարունակության մեջ Ռեբեկան
տեսա, որ Եսավը ատեց եւ Եսավը ասում էր. Հիմա չսպանեմ եղբորս, չեր ուզում իր հորը դառնություն պատճառել, նա իր հոր ինչպես Իսահակն էր նրան սիրում, նա Իսահակին էր սիրում, ասես թող հայրս մահանա ու ես Հակոբին կսպանեմ։ Եվ անպատվեց անգամ, ասում էր, անարգելով ասում էր, դու իմ անդրանիկությունը խլեցիր, իբր թե նոր խլեց։ Ռեբեկան տեսնելով, որ այդպես եղավ, եղբայրը ոխ է պահել, Իսահակի հետ խոսելով ուղարկեց օտար երկիր, ասենց ասած իր հոր տան մոտ ուղարկեց, իր եղբոր Լաբանի մոտ ուղարկեց, այնտեղ նա ոչինչ չտարավ տնից, ոչ ոսկի, ոչ արծաթ, ոչ մի բան, այսինքն ամբողջ ունեցվածքը թողեց Եսավին, գնաց։ Եվ երբ որ ետ էր դառնում, արդեն Աստված նրան ասել էր, ետ դարձիր, ուներ արդեն երեխաներ եւ այլ հարստություն, շատ անասուններ, եւ Հակոբը վախենում էր էլի, որ Եսավը իրեն կսպանի, դրա համար ասում են նա առանձնացավ, երկար պատմությունը ուղղակի այդ պահերն եմ ուզում ասել, թե ինչպես նա ստացավ Իսրայել անունը, առանձնացավ երեխաներին, ծառաներին, աղախիներին, կանանց մի քանի կին ուներ, երկու կին ուներ, երկու աղախին, բոլորին ճանապարհեց, ինքը մնաց եւ ասում է, կանգնեց աղոթքի, այսինքն սկսեց անհանգստանալ, աղոթել, որպեսզի Աստված իրեն օգնի։ Եվ հետաքրքիր է, իր աղոթքի ժամանակ ասում է, մի մարդ տեսավ, իհարկե մարդու նման մեկին տեսավ, մարդու տեսքով, ասում է, եւ կախվեց նրանից, բռնեց նրան, եւ մինչև արշալույս աղաչում էր նրան, իսկ այս անձնավորությունը ուզում էր ազատվել նրանից, համոզեր, որ հեռու գնա, թող, ձեռքերը բացեր, բայց նա ամուր բռնել էր, եւ ասում է, ինձ թող, որովհետեւ լույսը բացվեց, անգամ ինչ-որ վնաս տվեց Հակոբին, ասում է, նա ամոլաջլին կպավ եւ դա թուլացավ, և ամբողջ կյանքում կաղ մնաց, բայց էլի չթողեց, վնաս քաշեց, բայց էլի չթողեց, 32-26-ում է գրած, ասում է, թող ինձ, որովհետև լույսը բացվեց, արշալույսը արդեն, Հակոբը ասեց, չեմ թողի քեզ, մինչև որ ինձ չորնես, ասինքն նա պայքարը իրար խփելու մեջ չէր, օրհնություն էր աղաչում, օրհնություն էր խնդրում, հասկացավ, որ սա սովորական անձնավորություն չի, իր տեսած մարդկանցից չի, թեև մարդու կերպարանքով է, եւ երբ որ օրհնություն խնդրեց, այդ անձնավորությունը ասեց, քո անունը ի՞նչ է, եւ նա ասեց, Հակոբ է, նա էլ ասեց, սրանից հետո անունդ Հակոբ չասվի, հապա Իսրայել, բացատրությունն էլ ինքն է տալիս, որովհետև Աստծո հետ եւ մարդկանց հետ մարտնչեցիր եւ հաղթեցիր, այսինքն Իսրայել անունը այդ անձի անունը դարձավ, մեկ անձի, թեև հետո նա սերունդ անվանվեց Իսրայել, բայց սկզբից հենց իրականության մեջ այդ մեկ անձի անունն էր, Հակոբի անունն էր, փոխվեց, դարձավ Իսրայել, բայց իմաստն ինչ էր, Աստծո եւ մարդկանց հետ մարտնչող եւ հաղթող, զարմանալի է, շարունակության մեջ Հակոբը ինչ է ասում, ասում է, շնորհք արա ինձ անունը տասա, այդ անձնավորությանն է ասում, նա էլ ասում, ինչու ես իմ անունը հարցնում, և նրան օրհնեց, Հակոբը
այն տեղի անունը Փանուել դրեց, քանզի ասեց. Աստված դեմ արդեմ, ասենք Աստծուն դեմ արդեմ տեսա ու իմ անձս ողջ մնաց. Դա շնորհ համարեց. Նա արդեն հասկացավ, որ սովորական մեկը չէր, հրեշտակ չէր, ասենքն սերոբե կամ քերոբե կամ ուրիշ մի արարած, այլ արարիչն էր իր առջև կանգնած. Աստծուն տեսա եւ ողջ մնացի. Աստված ինչ որ կերպ անգամ նրան երևաց, ավելի հետագայում հասկանում հենց այս անձը Հիսուս Քրիստոսն էր. Բայց հետաքրքիր է պատասխանը Աստծո. Աստծո եւ մարդկանց այդ մարդը ընչեցիր եւ հաղթեցիր. Մարդ Աստծուն կհաղթի, հա, բայց ասում է հաղթեց, ասում եք չէ. Հաղթեց, ինչով հաղթեց? Իր փափագով, իր ձգտումով, մինչև որ իր նպատակին չհասավ, չթողեց. Իրականության մեջ տեսնում ենք, իր կյանքում Եսավի հետ կապված անդրանիկության ժառանգություն կար, իրավունք կար, ինքը հաղթեց, վերցեց իր ձեռքը. Լաբանի մոտ գնաց, դեպ պատմությունը արդեն չկարդացա, այնտեղ նորից հաղթության հասավ. Ասենք եթե մեկի հետ գործ էր ունենում, պայքարի հարց եթե առաջանար, ինքը պետք է հաղթեր. Նաև Աստծուն հանդիպեց ու հաղթեց, ստիպեց, որ իրեն օրհնի. Հիսուսը սրա համար ասում է, մի առակ է պատմում, ասում է, մի կին կար և մի անիրավ դատավոր այդ քաղաքում. Անիրավ, այսինքն անխիղճ, կամ գուցե կաշառակ էր, որ մինչև փող չտային, ինքը ոչ մեկի օգտին հարց չէր լուծի, անպայման պետք է փող վերցներ. Բայց ասում ես, կինը չուներ այդ իր ուժը, բայց խնդրում էր, անդադար խնդրում էր, գնում էր դատավորին, ասում էր, ինձ իրավունք արա իմ ոսողների ձեռքից. Դատավոր երկար ժամանակ չէր ուզում լսել. Որտեղ ինչ շահիս կնոջից, ոնց է ասած, ոչ փողա տալի, ոչ մի բան. Ասում եմ, բայց նա շատ խնդրելու համար ձանձրացավ, ասեց, այ մարդ, սպասի, սա իրավունք անեմ, ոնց ասեմ, ոսողների ձեռքը ազատեմ, իս հարցը լուծեմ, թող գնա, որ էլ չգա ինձ ձանձրացնի. Կարծես իրեն ազատելու համար օրհնություն տվեց այս կնոջը. Եվ Հիսուս ասում է, եթե անիրավ դատավորը, որ շատ խնդրվեց իրեն, հարցը լուծեց, որքան ավելի ձեր հայրը, Սուրբ Հայրը, որ անիրավ չի. Եթե դուք հարատևեք աղոթքների մեջ, միթե չի տա ձեր ուզածը, միշտեղ Ղուկասատանում ասում, միթե Սուրբ Հոգին չի տա ձեզ. Եվ Հակոբ հենց սենց հարատևեց խնդրվածքի մեջ, աղոթքի մեջ և հաղթեց աղոթքով. Ուրեմն մենք տեսնում ենք, այո, Հակոբը կոչվեց Իսրայել, թեև նրանից ծնվածներն էլ կոչվեցին Իսրայել, բայց առաջին Իսրայելը հենց Հակոբն էր. Բայց մենք էլ տեսնում ենք, երկրորդ Իսրայելի մասին է խոսում, ինչպես որ ասենք երկրորդ Ադամի մասին է խոսում. Հիմա տեսնենք Եսայի մարգարության մեջ ինչ է ասում Աստծո խոսքը. Ով կղզիներ ինձ մտիկ արեք, ով ժողովուրդներ հեռվից ականջ տվեք, Տերը ինձ արգանդից կանչեց, իմ մորս որովայնից հիշեց ինձ. Ինձ իր ձեռքի հովանիի տակ ծածկեց, ինձ փայլուն նետի պես արեց, իր կապարճի մեջ պահեց ինձ և ինձ ասեց, դու իմ ծառան ես, ով է խոսում? Հիսուսն է խոսում. Շարունակության մեջ կտեսնենք, Տեր ասենք Հայր Աստծո մասին է խոսում, որ ասում է, բայց ուշացում դարձեք, հիմա մի քիչ հետո կտեսնենք, որ սա Տերն է, Տիրոջ մասին է, Հիսուսի մասին է խոսքը։
հիմա մենք տեսնում ենք, չէ, մարդիկ կան, որ գալիս են, ասում են, գիտեք ինչ, Հիսուսին մի նայեք, Եհովա Աստծուն նայեք, հորը նայեք, մենք էլ տեսնում ենք, այն հակառակ կողմի նույն կարգի ծառվածներ էլ կան, որոնց մեկը բենի հիննա էլ ուրիշները կան նորից, որ այդպես գրքեր էլ ունեն հաստափոր, սրանք էլ կոչ են անում Սուրբ Հոգուն նայեք, Սուրբ Հոգուն նայեք, ոչ հորը, ոչ էլ որդու, Սուրբ Հոգուն նայեք, բայց Սուրբ գրքում Հիսուս չի ասում, հորը նայեք, Սուրբ Հոգուն նայեք, ասում է, ինձ նայեք, այդպես էլ հայրն ասում, Հիսուսին նայեք, չի ասում է, երկնքից որ ձայն եկավ, չէ, ավետանի մեջ, նրան մտիկ արեք, նրան լսեցեք, Հայրը Հիսուսին էր, դա իմ սիրելի որդին, նրան լսեցեք, չասեց ինձ լսեցեք, թեև ասում լսելը սխալ չի, մենք ասում պետք է լսենք, բայց Հիսուսի բերանից, Հիսուսի պատգամներով, Հիսուսի ավետարանով, նաև միայն մեկ անգամ չի, ասում է, Պետրոս առաքելը ասում է, Եմ փառավոր սարի վրա այլակերպության օրն էլ մենք նույն խոսքը Աստծո բերանից լսեցինք։ Կորինթացի առաջ կորինթացի 1:9-ում ասում է Աստված մեզ կանչում է Քրիստոսի մոտ։ Այստեղ էլ Քրիստոսը հակառակ չի հորը։ Ասում է ինձ նայեք, ինձ մտիկ կարեք, կղզիներ, ժողովուրդներ, հերվից։ Եվ որ այստեղ որտեղ որ կանչ կա ինձ եկեք, թեև Եհովայ բնագրում այդպես է հոգնակի է, տերեր, տիրայք, հայրն էլ, որդին Սուրբ Հոգին կոչում են Եհովա, Յահվե ավելի, եվ ասում է Հիսուսը, ինձ նայեք, տեր ինձ արգանդից կանչեց, եվ իմ մորս որովանից ինձ հիշեց, Եվ իմ բերանս սրաս թուրի պես արեց, այսինքն իմ խոսքը խոսքը, ասացս ասացա, դրա համար ինչ էր անում, ապացուցես թե չէ, 700 տարի առաջ Հիսուսը երկնքից էր խոսում, և երբ որ երկրի վրա էր այս խոսքը դուրս եկավ թե չէ, ինչ ասում էր կատարում էր, քամուն ասում էր սուս սուս, ծովին լրիր լրիր, հիվանդին բժշկվիր բժշկվիր, ինչ ասում էր իր խոսքը կատարում էր, դրա համար ասում է, Իմ բերանը սրաս թուրի պես արե Աստված հայրս, եվ ասում է, ինձ փայլուն նետի պես արեց, իր կապարչի մեջ պահեց ինձ, և ինձ ասեց, հայրն ասեց, դու իմ ծառան ես, ով Իսրայել, Հիսուսին կոչեց Իսրայել, քեզանով պիտի փառավորվեմ, ուշացում դարձեք, Սա որ ժամանակի համար է, հիշում եք, երբ որ Հիսուսը գալիս էր, ասում էր, այսպես եղավ, որ կատարվի այս խոսքը, հիշում եք այդ վկայությունները, այսպես եղավ, որ կատարվի, այսպես եղավ, որ այս խոսքը կատարվի, այն խոսքը կատարվի, իսկ սա որ ժամանակի համար էր, որ պիտի կատարվեր, կղզիներ, ժողովուրդներ, ազգեր, հեռավորներ ինձ նայեք, սա խաչից հետոյի խոսքներ, մինչև խաչը այս պատգամը չկար, խաչից հետո էր բոլոր ազգերին ասաց աշակերտեցեք, որ ինձ նայեն, իմ խոսքը լսեն, բայց ինչ եմ ասում, բայց ես ասացի, ես պարապ տեղ աշխատեցի, իմ զորությունս ոչինչ է ու դատարկ տեղ է գործեցի, բայց իմ իրավունքս տիրոջ առջև է, և իմ գործս իմ Աստծո մոտ է, և հիմա այսպես է ասում Տերը, ասինքն հիշում եք Գեցսեմանում, որ Հիսուսը աղոթում էր Հակոբի նման, երեք աշակերտներին հետը վերցրեց, եկավ Գեցսեման կոչված տեղը, ասում է, երբ որ աղոթում էր, նա քրտինք արյան կաթիլների նման ընկնում են այդ քարին, շատ լարված աղոթքի մեջ էր, չէ, ասում է աշակերտների մոտ եկավ, աշակերտներին ասեց, ինձ հետ հսկեք, բայց եկավ տեսնում էր քնած աշակերտները, և դրանց հետո մեղավոր մարդկանց ձեռքը պետք է ընկներ,
ուրեմն ճիշտ Հակոբի նման պատահական չի որ կոչվեց Իսրայել, նաև Հիսուս, երկրորդ Իսրայել։ Հակոբը սպասում էր, չէ՞, նրան փորձություն, որտեղ դեռել ողը այդ բարկությունը Եսավի սրտում էր։ Եվ նա աղակում էր, որ Աստված իրեն ազատի, մանան, որ լսեց Եսավի զորք է գալիս։ Նա վախեցա, որ իրեն և իր երեխաներին, իր կանանց, իր ունեցվածքը պետք է ոչնչացնի։ Լարված փրկություն էր խնդրում։ Եվ Հիսուսը հենց տենց խնդրում էր, թեև ասում էր, հայր, քո կամքը լինի, ասում էր, մարմինը տկար է, հոգին հոժար, այսինքն մարմինը, մարմնի կոմից, նա կարծես մարմինը չէր ուզում խաչվել, հակառակում էր, դա մի փորձություն էր, հնարավոր էր, չէ, Հիսուսը հանկարծ զորություն չունենար, եթե չունենար, մարմնի առաջնորդությամբ պետք է գնար, աննազան դուրս գար Աստծուն, բայց նա հաղթեց, Եվ կարելի ասել, հենց Հակոբի նման Աստծուն հանդիպեց, Աստծուն էլ հաղթեց, նաև մարդկանց հաղթեց։ Այսինքն Հիսուսի հաղթությունը ինչու՞մն էր, հետաքրքիր է, Աստված շատ տեղերում է, գրած ձեզ հետ խոսել ենք, այդ խոսքերը հիշում եք, որ մարդը Աստծո թշնամին էր, Աստված մարդու թշնամին էր, հիշում եք, Հիսուսի հաղթությունը ինչու՞մն էր, հետաքրքիր է, ինչու՞մն էր, ինչպես հաղթեց Աստծուն, հարցը միայն այդ աղոթքի պահը չէր, Հակոբին այդ աղոթքի մեջ չէր խոսում, բայց Հիսուսին առավել, ես Աստծո թշնամին էի, Աստված իմ թշնամին էր, Հիսուսի հաշվին ես հաղթող դուս եկա, Աստված ինձ չկարծավ ոչ մի բան անի, Հիսուս ընկավ մեջտեղ, Աստծո թշնամիները փրկվեցին, հա՞, Հիսուսի հաղթությունը փոխանցեց մեզ, Հիսուսը հաղթեց, Աստծուն հաղթեց, Աստված չկարողացավ բարկություն թափի մեզ վրա, փրկեց Հիսուսը մեզ, իր տանջանքով, այդ աղոթքով, այդ խաչով, արունով, գերեզմանով, դժող գնաց, ասում է, գնենք անդունդում եղածներին էլ քարոզեց, այսինքն շատ տառապանք տանջանք տեսավ Հիսուսը, բայց իրականության մեջ Աստծո թշնամին էր, շատ թշնամին, իհարկե ովքեր ուզում են մնալ մինչ վերջ թշնամի, Հիսուսը նրանց տերը չի, իսկ ովքեր Հիսուսին ընդունում են, Հիսուսը տեր է, ինձ նայեք, ես ձեզ կազատեմ ձեր թշնամի Աստծուց, թշնամություն կար Աստծո և մարդու մեջ, բայց Հիսուսը եկավ հաշտարար եղավ, թշնամունը հաշտեցրեց Աստծո հետ, ասում է նա չէ իր խաչով մեր մեջ եղած թշնամությունը վեր առավ, Եվ մեր մեղքերը, որ ցուցակ էր գրած, պարտամուրակ ասում է, խաչին գամեց, վրեն խաչ քաշեց, էլ Աստված չի կարողանում ինձ ասի, արի պատասխան տուր քո արած մեղքերի համար, Հիսուս կա արանքում, Հիսուս սիրում է, հարգում է, իօգուտ մեզ գործեց Հիսուսը, թե մարդ թշնամիներին հաղթեց Հիսուսը, թե Աստված, որ մեր թշնամիներ հաղթեց նրան, և մեզ խաղաղություն բերեց, պատկերացնում եք, ավելի կարելի ասել, իսկական Իսրայելը Հիսուսն էր, ոչ թե Հակոբը, կամ կարելի ասել, առաջին Իսրայել և երկրորդ Իսրայել, մարդկանց, Աստծո և մարդկանց հետ մարտնչող և հաղթող, Հիսուս Քրիստոս, շատ զարմանալի է, շարնակության մեջ կարդամ կտեսնեք, որ հենց Հիսուսի համար ասում, հինգից շարնակեմ և ասում է, այսպես ասում տերը, որ ինձ որովայնից իրեն ծառա լինելու արեց, որ Հակոբին նրան դարձնեմ, լուշացուն դարձեք, այս Իսրայել ասում է, որ ես Հակոբին իրեն դարձնեմ, դիտմամբ ցույց է տալիս, որ այդ Հակոբը չի, այդ Իսրայելի մասին չի, որ վերևում խոսեց, հետաքրքիր է, չէ, Աստծո խոսքի իմաստությունը, որ ասում է,
Դու իմ ծառան ես, ով Իսրայել, քեզնով պիտի փառավորվեմ, եւ ասում է Աստծից մոր որովայն ծնտես, որ ես Հակոբին իրեն դարձնեմ։ Այսինքն չշկրվեք, թե որ ասում է ով Իսրայել Հակոբի հետ է, կամ իր ժողովրդի հետ է։ Չէ, Հիսուսի հետ է, շարունակությունը լսենք։ Եվ ասում է եւ Իսրայելը արդեն ժողովրդի մասին է խոսում, Հակոբ եւ Հակոբի Իսրայել, նրա քով հավաքվի ու տիրոջ առջև փառավորվիմ եւ իմ Աստված ինձ զորություն լինի, ասպես է ասում Աստված, Հայր Աստված Հիսուսին, ասպես է ասում Հակոբի ցեղերը նորից հաստատելու համար եւ Իսրայելի ազատվելու դարձնելու համար իմ ծառա լինելդ քիչ էր, ահա ազգերի լույս պիտի անեմ, որ մինչև երկրի ծայրերը իմ փրկությունը լինես, այսպես է ասում Տերը, Իսրայելի փրկիչը, նրա Սուրբը։ Ուշացում դարձում եք, Հիսուսին ասում է, «Ես քիչ պարգև եմ, որ դու Հակոբին ու Հակոբի ժողովրդին ինձ դարձնես, բացի նրանցից բոլոր ազգերին ինձ պետք է դարձնես, ազգերից, դրա համար ես քեզ ազգերի լույս արի մինչև երկրի ծայրերը»։ Այս խոսքը 13-րդ գլխում գործկառակելություն Պողոս հիշեցնում է Հիսուսի համար, հիշում եք, որ ասես քեզ լույս դրի մինչև երկրի ծայրերը։ Մենք գնում ենք հեթանոսներին քարոզելու, Հիսուսը ազգերի լույսն է, եւ այստեղ երևաց, չէ, այն անձնավորությունը, որին Աստված ասում է մոր որովանից քեզ ստեղծեցի, դու Իսրայել ես ինձ համար, ես քեզ դրեցի թե Հակոբին, թե Հակոբի ժողովրդին դարձի վերելու, եւ թե բոլոր ազգերի համար լույս եմ դրել, որ նրանց դարձնես դեպի կյանք, դեպի ճշմարտություն, դեպի ինձ, դեպի փրկություն։ Ուրեմն շատ հետաքրքիր է, ով էր կարող Աստծուն հաղթել։ Հակոբ ընդամենը մի օրինակ էր, որ ցույց տա Հիսուսի գործը, մի օրինակ էր։ Շատ դեպքում, չէ, Ահարոն քահանապետ կար, ժամանակավոր քահանապետ, որտեւ ասում են ինչու ժամանակավոր, որտեւ մահը արգելք էր լինում նրանց մնալու մշտական քահանապետ։ Շատ քահանապետ եղան ու մեռան, բայց նրանք խորհուրդն էին իրականության, բայց երբ որ Հիսուս եկավ, ասում են քահանայությունը, այդ երկրավոր հին կտակա ուխտի քահանայությունը վերացավ, ինչու, որտեւ այս քահանապետը անմահ է, իր քահանայությունը Մելքիսեդեկի կարգի պես քահանայություն սկսվեց, Մելքիսեդեկը նրա օրինակն էր, Ահարոնը նրա օրինակն էր, եւ նորից ուրիշներ կան, թագավորներ կան, որ Հիսուսի օրինակներն էին, զոհերը նրա օրինակն էին, ստվերով, ստվերը նրա ստվերն էին, թեև իրական, շոշափելի, ձայնով, շնչով, բայց Հիսուսի ստվերներն էին նրանք։ Սա 49-րդ գլուխն էր, ես այն կարդում եմ, բայց 48-ում հետաքրքիր վկայություն կա, նա խոսում է Հիսուսը, ոնց ես հասկանում, որ Հիսուսն է, այնպես է խոսում, որպես Աստված է խոսում, բայց հետաքրքիր է, շարունակության մեջ 16-ում ասում է, ինձ մոտեցեք, սա լսեցեք, առաջվանից, ասենք սկզբից ծածուկ չխոսեցի, այս բաները եղած ժամանակից ի վեր ես այստեղ եմ, ու ինձ Տեր Եհովան ու նրա հոգին ուղարկեց։ Հետաքրքիր է, չէ, խոսում է մեկ ուրիշ անձնավորություն, չէ, տեսնում եք, ասում է ինձ Եհովան եւ նրա հոգին ուղարկեց, ասինքն Աստված, Հայր Աստված եւ Սուրբ Հոգին, երրորդ անձնավորություն է խոսում, ինձ ուղարկեց Հայրը եւ Սուրբ Հոգին։
բայց երբ որ նայում ես ամբողջ գրող տեսնես խոսող աստված է ես ստեղծեցի երկինքը ես ստեղծեցի երկիրը իմ խոսքով ստեղծվեցին այսպես արեցի ես արեցի հակոբ ընտրեցի հակոբի ժողովուրդ ընտրեցի եւ այլ ուխտերն իմնեն ու դա շարունակ այսինքն տեսնում ես աստված է խոսում եւ ասում է ես եմ առաջինը ես վերջինների հետ եմ նույն խոսքը Հիսուսը հայտության մեջ ասում արդեն պարզ որ ասում է ես եմ ոմ մեռա եւ ահա հարություն առա ես առաջինն եմ ու վերջինն եմ ասին չես կարող շատերը ասում են որտեղ է գրած Հիսուսը աստված է դիրք չգիտեն դա որ Հիսուսը ասում է մոլորված է որտեղ ոչ գրքերը գիտեք եւ ոչ էլ աստծո զորությունը կամ բենին կոչեցալա ինտերնետում կան հա որ եկել էր Հայաստան ժողովեր կազմակերպել մոտ 10,000 մարդ էր գնացել ժողովին ուրախ ուրախ ծափահարում էին ինչ ասում երբ որ Հիսուսը երկրի վրա էր մեղքի գիտություն չկար հասկացություն չկար մեկը չփրկվեց մեկը չազատվեց եւ այլ այս մարդը տգետ է ասում են երբ որ Սուրբ Հոգին եկավ էսել Եհովայի վկա կոչվածների նման Սուրբ Հոգուն է իբր մեծարում Հիսուսին փոքրացնում է ասում է Հիսուս սամանափակ է Սուրբ Հոգին անսաման է Հիսուսին փոքրացնում է եւ ասիկա ինչ է խոսում նա տգիտություն է նայեք ասում է երբ որ Սուրբ Հոգին եկավ իբր թե նոր մարդիկ մեղքի գիտակցություն բերեցի ունեցան Հիսուսի ժառանգում մեղքի գիտակցություն չկար փրկված չկար բայց սա սուտ է խոսում նախ Հիսուսի ժամանակ շատեր եկան ասում ես մեղավոր եմ բայց մինչև Հիսուսի երկրի վրա լինել անգամ մեղքի գիտակցություն կար մարդը չգիտի գիրքը մեղքի գիտակցությունը Հիսուսի գալով չէր Սուրբ Հոգու գալով չէր օրենքի հայտնվելով էր ասում այ օրենք չկար մեղք էլ չկար երբ որ օրենքը եկավ մեղքը կենթանացավ այդպես չի Սուրբ գիրքը ասում բայց մարդը ասում է գիտի թե Սուրբ Հոգու մկրտությունով է մարդիկ մեղքի գիտակցություն ձեռք բերեցին Հիսուսին անարգում է բայց մինչև Հիսուսը մինչև Սուրբ Հոգին աստված արդեն մեղքի գիտակցություն էր տվել ժողովրդին մարդիկ օրենքով գիտեին գողանալը մեղք է ասում է գիտություն ու հասկացողություն չկար Ուրեմն ամբողջ հին կտակարանը հին ժամանակաշրջանը ջնջում է, ավետարանը ջնջում է, գործ կարաքելոցն է միայն պահում։ Աստված ձեզ օրհնի։ Ուրեմն Հիսուսն է մեր հաղթությունը, թե Աստծո մոտ, թե մարդկանց մոտ։ Հիսուսն է Իսրայել, երկրորդ Իսրայել։ Այսինքն սա նշանակում է հաղթեց Աստծուն և մարդկանց։ Պայքարեց և հաղթեց։ Հայության մեջ ասում է, նա դուրս եկավ հաղթելով և հաղթելու համար։ Պարտություն չունի երբեք, ոչ մի դեպքում, ոչ մի հարցում։ Աստված ձեզ օրհնի։